Էլեկտրաէներգիայի թանկացման լուրը ոտքի է հանել Արագածոտնի մարզի բնակիչներին։ Օհանա, Վան, Կարբի և Ուշի համայնքների տասնյակ գյուղացիներ այսօր դուրս էին եկել Երևան-Վանաձոր միջպետական ճանապարհ։ Նրանք հայտարարում են, թե այսօր Վանից համառ պայքար են մղելու իշխանության դեմ։ Հիմնականում հողագործությամբ ու անասնապահությամբ զբաղվող գյուղացիներն ասում են, թե անգամ այս պահին գործող 41 դրամ սակագինն է իրենց համար չափազանց բարձր, եթե այն հասցվի 48-ի, շատերը պատրաստ են հրաժարվել հոսանքից ու անցնել վառարանների։ Մարդիկ տունը չեն կարում լույս վառեն, ուրեմն ասած այս թանկ վախտը վառեն, չենք վառի։ Ցախա թարգը ճանեմ, բերեմ վառեմ։ Կոնկրետ մեր գյուղացու համար իրան մթերքը, քանի որ ինքը պիտի ծմերը պահի, դա հոսանքով է սառնարանային տնտեսություն, դա հոսանքով է պահում, այդ հոսանքը թանկանալու է, ստիված գյուղացին 30-ից 50-ը տնելու։ Բայց գինը շուկայում մնալու է նույնը։ Հոշակն ստանում եմ, չեմ կարում այդ հոսանքը փակեմ, ինձ օրվա հաց փող չի մնում աս։ Ոչ մի գների բարձրացում էլեկտրոէներգիայի, դեր իջեցում, իսկ ինչ որ ասում են, կորուստկա, չկա։ Գյուղացիները դժգոհեցին Հայաստանի էլեկտրական ցանցերից, հոսանքը թանկացնելու փոխարեն թող շքեղ մեքենաներ չգնեն, չբարձրացնեն առանց այդ էլ աստղաբաշխական թվերի հասնող իրենց աշխատավարձերն ու խնայեն տարատեսակ ավելորդ գումարները, դժգոհում էին բողոքի ցույցի դուրս եկածները, ինչու պետք է այդ ամենի համար հողագործն ու շարքային քաղաքացին վճարի, նեղ սրտում էին նրանք։ Ամեն օր 24 ժամվա ընթացքում մեզ թալանելու են, չեմ կարող երկու նախադասություն չասել այդ կազմակերպությանը, նրանք անվանում են որպես թալանչներ։ Ռուսական բիբինը, այդ էլեկտրոցանցերի մեծը չէ, էդի վերևի ցեկած սարքում են, կներ թանգացնում են, որ այդան էլ մինսկում աշխատեն, որտեղ աշխատեն, մերոնք էլ ճարատված ինչ ապրելու հնարություն չունեն պտետան։ Դա ասում են 7 դրամ, բայց 17 դրամ ցույց են տալիս, հետո 7 դրամի տակ են իրանց համաձայնության գալիս, մնացածը ոնց որ լավության կարգով ժողովրդին լավություն են անում։ Այսօր չգիտեմ մեր կառավարությունը, մեր ծառաները, այսօր մեզ համար աղայ են դարձել, եկել են, որ մեր ասենները խնդրել են, ձայն են տվել, որ մեր համար ծառեն, քննեն մեր համար ճշնամություն են անում։ Ակցիայի ընթացքին հերվից հետևում էր մարզի տարածքային կառավարման վարչության պետ Սիրազնիկ Հովսեփյանը, ինչն աննկատ չմնաց լրագրողների ու գյուղացիների կողմից։ Դուք նույնպես միանում եք գյուղացիների բողոքի ակցիային։ Ազատության այս հարցին Հովսեփյանը նախ պատասխանեց, թե ինքն էլ է դեմ հոսանքի թանկացմանը, բայց վրդովվեց, ցույցը դուք եք կազմակերպել, ինչու եք եկել այստեղ, հարցրեց նա։ Բայց ուզում եմ հասկանալ ձեր ներկայությունը ստեղ։ Ես եկել եմ տեսնել ձեր ակցիան կազմակերպած օրինականության ինչ սահմանը ներումա իրականացվում։ Մենք ենք հրավիրել, մենք անձամբ։ Չես եկել, Սեփյան, չես եկել։ Եկել եմ տեսնեմ առողջությունը ո՞նց է։ Իմ առողջությունը լավ է։ Ես միջամտեցի քու ճառին, ասեցի ինչ ես ենթակա սորոգալից առաջ։ Ես իմ տեղն է, ես իրավունք ունեմ, բայց ու խանգարի իրավունք ունեմ։ Ակցիայի մասնակիցները պնդում էին, որ եթե ոստիկանական մեքենաներն անընդհատ հետ ու առաջ չանեին ու բարձրախոսով նախազգուշացումներ չհնչեցնեին, բողոքող գյուղացիների թիվն ավելի մեծ կլիներ։ Գյուղացիներից մեկը նկատեց, թե ինչպես է քաղաքացիական հագուստով իրենց համայնքի ոստիկանը լուսանկարում բողոքի ակցիայի մասնակիցների ցուցակը։ Դուք ոստիկան եք ներողություն։ Ինչ է ցուցակը նկարում։ Չեմ նկարում, նայում եմ։ Այսպես է հեռախոսով նկարում եք հավաքված մարդկանց ցուցակը։ Սխալվում եք։ Ո՞ւմն է նկարում։ Ես այդ մտքը չեմ կարող չասել։ Ո՞վ է ինքը, հայրիկ ջան։ Հայրիկ ջան, ո՞վ է։ Լսի։ Հիմա տեսեք, ո՞վ է։ Լարիաս, Լարիաս։ Քեզ ո՞վ է ղեր, քեզ։ Ասի դեպան դիտը ոչնոցն է։ Իա։ Ինքո։ Ես քուլ չեմ տեսեմ իմ մարդը։ Ո՞վ է։ Եվ դրամը։ Կառավարությունը բոլոր Ինչ է աշատով, ով է։ Մեր խաղայինն է, մեր խաղայինն է։ Բնակիչների համար էլեկտրաէներգիան մոտ 7 դրամով թանկացնելու հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի առաջարկը մեկ շաբաթից կդրվի հաստատման։ Մինչև այդ գյուղացիները չեն պատրաստվում ձեռքերը ծալած նստել ու ամենաքիչը 500 հոգով պատրաստվում են միանալ Երևանում կայանալիք բողոքի ցույցերին։